Համաշխարհային տնտեսական ճգնաժամի մասին ակներեցի Սանդրո Հակոբյանի պատկերացումներն այսպիսին են. Ենաս մենն դի լահրամդ է, թեն թե լաստում են, աս մենը Ռուսաստան դի լահրամդ է, թե ծաղում ենք. Այսինքն? Դե երևի աշխատանք չկա, կա փողը չեն շատ տալի, դե մի զատ կա էլի, որ ասում եմ. Ռուսաստանի Դաշնությունում ապրող տղաներն են ասել, բայց միայն այսքան, ավելին չեն ասում, որ ծեր ծնողներին չանհանգստացնեն։ Առանց այն էլ հարազատների կարոտը մի կողմից, հարևանների դատարկվող տների պատկերը մյուս կողմից։ Ընտրության հանձնաժողովումնի 160 մարդ չընտրեց, ցուցակումը կար, բայց ստեղ չեն։ Ռուսաստանում են չընտրեցին 160, հլա նրանի հետ ավելի աշտաց են գնացողները։ Ակներ գյուղում, որ վերջերս Ալավերդու թաղամաս են կոչել գրանցված, չափահաս մարդկանց թիվը 460 է։ Փաստորեն գյուղում ներկաների թիվը 300-ից չի անցնում։ Գյուղացիները վստահեցնում են, թե տարիներ շարունակ այստեղ ապրուստի հիմնական միջոցը խոպանն է դարձել։ Գարնանը գնում են Ռուսաստան, տարեվերջին վերադառնում։ Արդեն վերադարձողներ կան, բայց շատերն այնտեղ հիմնավորվել ու ետդարձի միտք չունեն։ Նույնիսկ համաշխարհային տնտեսական ճգնաժամը գոնե առայժմ նրանց չի մտափոխել։ Տոհարդը կա էլի, ես այ, ես Ծատինյան Գուրգենի տղեն ընտանիքով Ռուսաստանա, մեր հարևան Ալվարդի տղերքը ընտանիքով Ռուսաստան են, որին ասեմ, ես Նելիկ կամի հատ, մենակ կնիկա, երեկ տղունի Քուլպատով աղջիկնել ընտանիքով, դանքել են թամուզը Ռուսաստան, կյասաստեր մեր թաղումը, մենակ սրանց տանա մարդկա, որ է գնացած չեն։ Իմ ընտանիքի բոլոր անդամները Ռուսաստան են։ Իսկ հիմա, որ տնտեսական ճգնաժամ է այնտեղ, ասում են, որ դժվարացել է ֆինանսական գործարքներ։ Փողը արգում են վախտի։ Հա, բայց դինան։ Վերջի անգամ երբ են ուղարկել։ Հիմի գնում եմ ստանան։ Ժորա Ծատինյանի ուշքն ու միտքն էլ դրսում է, հեռավոր Ռուսաստանում, որդիներից լուր է սպասում, ասում է, թե տնտեսական ճգնաժամի դժվարություններն առայժմ Հայաստան ուղարկվող գումարի չափը չեն կրճատել։ Մեծ տղես ընդեղը, օրինակ երեկ ինձ համար $100 ուղարկել, ինձ համար մեծ բան է, թոշակառում արդեն։ Հայաստանում աշխատատեղերի բացակայության պատճառով Մարուս Հակոբյանի զավակները ցիրուցան են եղել, սրտնեղաց է։ Հեսա 5 հատ երեխա եմ մեծացրել, սովորած, բարձրագույնում, դպրոցում, գերազանցիկ մի մենակ, Հայաստանն է մեղավորը։ Հիմա ձեր ընտանիքից կան գնացած։ Մեր ընտանիքից կար գնաց, 3 ամիս կացավ, աշխատեց, մի շամ որդի փողերն առավ կորավ, էլի տղես վրախեց եկավ։ Հա, փող չբերեց, հա։ Ոչ մի կոպեկ էլ չբերեց։ Մարդը վերանացրու է, քու հավեսը չունը, ոպ ժուջը։ Ակներեցի Հակոբը կնոջ հետ պայմանավորվել էր, էշին ջուրն էր տանելու, հետո ալյուրը պիտի տեղափոխեին, բայց մեզ հետ զրույցի բռնվեց ու մոռացավ։ Աչի է հլակած տրամբես ինչ ասի։ Իշտի մասի։ Կալիս է։ Աչի դեղտի ազգի ու մենաս, մենաս։ Այ, ջուր տանի մեջ տրմ տահանարի։ Հե